Yeni tanındığına. Yerekinde gel, esorel yeri anlastı. Ne sonunda mı tane? Vatsun ne ki tarikanı? Yüzün zeta sonunda ne ki san tarikanı son? Ama mi zinvori hamar savumek? Amme mi viravori hamar? Amme mi zohi hamar? Yurakan çür zohon meleri xena. Մենք միջև վեր չկմնանք էստեղ, ոչ մի տեղ չենք գնալու, սարի պես սահմանի կաղնած զինվորին, որպեսի ոգևորենք, ապրում ենք մի մեծ ընտանիքով, մեկը մյուսի հանդեպ ուշադիր, համերաշխ, Ապրեմ մեր տղաները, մեր հերոսները։ Միչե հիմա ասել ենք հաղթելու ենք, հիմա ասում ենք հաղթել ենք։ Շամպանսկին էլ պահում ենք։ Որ նշենք։ Նռան։ Նռան շամպան։